Շնորհակալություն, Տիգրան Ուրիխանյան։ Շնորհակալ եմ։ Պարոն Հակոբյան, հարցս վերաբերում է ոչ շատ վաղանցյալում ձեր կողմից հնչեցված արտասահմանյան հեռուստաալիքներին, թեմային, ձեր կարծիքին։ Դուք նշել էիք, որ Հայաստանում հերարցակվող մուլտիպլեքսում տեղ գտած արտասահմանյան հեռուստաալիքները, որոնց թվում են ռուսական նաև հեռուստաալիքները, մեր ազգային անվտանգությանը սպառնալիք են հանդիսանում։ Դրանից բխեց սկանդալ, չասեմ որոշակի աղմուկ, արձագանքեց Ռուսաստանի Դաշնության դեսպանատունը, այլ տիրույթներում քննարկվեց, որից հետո դուք հայտարարեցիք, որ կգաք հանդես լրացուցիչ մեկնաբանություններով, միգուցե հանդես եկեք, ես եմ բաց թողել, միգուցե այդուհանդերձ կանհրաժեշտություն հիմա, հատկապես այս առիթով, այդ հարցը պարզաբանել։ Ընդհանուր առմամբ կա սրա հետ կապված ասելիք, թե ոչ, և երկրորդ, ինչը շատ կարևոր է, դուք պետական պաշտոնյա եք և կարևորագույն օղակի ղեկավար եք մեր երկրում, դա արդյոք պաշտոնական Երևանի, մեր պետության դիրքորոշումից բխող հայտարարություն էր կամ դիրքորոշում է, թե դա կապ չունի մեր պաշտոնական, պետության պաշտոնական դիրքորոշման կամ կարծիքի հետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, կներեք, բայց դուք ինձ կոռեկտ չեք ցիտում, և այն աղմուկը բարձացավ ինձ ոչ կոռեկտ ցիտելու համար, ինչը դարձավ նաև մանիպուլյացիայի աղբյուր։ Ես որևէ անգամ չեմ օգտագործել ազգային անվտանգության եզրույթը, որևէ անգամ։ Ես խոսացել եմ տեղեկատվական և լեզվական անվտանգության մասին։ Ինչքանով են օտար հերարձակողները, օտար իրենց օրակարգով իրենց պետությունների, անկախ նրանից ամերիկյան են, չինական, ռուսական, թե ֆրանսիական, ազդում Հայաստանի տեղեկատվական և լեզվական անվտանգության վրա, ինքներդ կարող եք կարծիք կազմել։ Եթե ձեր մարզային մուլտիպլեքսում, ասում կներեք, կաբելային ցանցերում ամբողջ Հայաստանի 400 ծրագրից մոտ 320-ը հերարձակվում են օտար լեզուներով, արդյոք դա նպաստում է մեր լեզվական անվտանգությանը։ Այսինքն ես խոսացել եմ մենակ այն եզրույթների մասին, որոնց համար պատասխանություն եմ կրում, և ռուսական կոլեգաների հետ զրուցել եմ և այստեղ, և Մոսկվայում, բնական տարաձայնություններ կան, բնական կան տարբեր մոտոցումներ, բայց կամաց-կամաց մենք ընդհանուր գոյատևման, հա, տեղեկատվական մոդելը սկսում ենք ձևավորել, և որևէ խնդիր իրանց հետ չունենք, հենց ձեր ասած այս պայմանական սկանդալից հետո Ռոսկոմնադզոր ֆեդերալ ծառայությունը համաձայնվեց կնքել մեր հետ այն մեմորանդումը, որը մենք իրենց առաջարկում ենք և որը բազմաթիվ խնդիրներ լուծում է։ Սա առաջինը, երկրորդը, ես որպես անկախ սահմանադրական մարմնի ղեկավար ներկայացում եմ միայն հանձնաժողովի տեսակետները, որը որևէ կապ չունի ոչ գործադիր, ոչ օրենսդիր իշխանությունների տեսակետների հետ, նրանք կարան լինեն այլ կարծիքների, նրանք կարան տան այլ մեկնաբանություն, իրենց կարան նույնիսկ դուրս չգա իմ ասածները, բայց որևէ անգամ իմ ելույթներում և ես պաշտոնական, եթե լիազորված չեմ պետության կողմից ինչ-որ երկրում, ինչ-որ հանդիպումների ժամանակ հնչեցնել պաշտոնական տեսակետը, ես հնչեցում եմ հանձնաժողով և իմ անձնական տեսակետները։ Շնորհակալություն։ Արձագանք։ Անշուշտ։ Շնորհակալ եմ։ Եթե նկատեցիք, ես չասեցի, որ ձեզ ցիտում եմ, ասեցի եղել է այսպիսի արտահայտություն, որ և այլն, և այլն, հիմա լավ է, որ դուք շտկում եք, բայց հիմա ցիտում եմ արդեն այն, ինչ որ նոր ասացիք։ Այսինքն ռուսական ալիքները Հայաստանում տեղեկատվական անվտանգությանը սպառնալիք են։ Ոչ, ես այդպիսի բան չեմ ասում։ Խնդրում եմ նիստը նախագահողին, խնդրում եմ հանձնարարել արձանագրությունները, հիմա սղագրությունը նիստի պատեհպահին հրապարակել։ Դուք շտկեցիք ինձ, որ խոսել եք ոչ թե ազգային անվտանգության սպառնալիքից, այլ լեզվական և տեղեկատվական սպառնալիքից։ Շնորհակալություն։ Հիմա, լավ է, բավարարված եմ ձեր պատասխաններից, հարց չկա, մի շտկում ընդամենը երկրորդ մասի հետ կապված, ճշտում ավելի ճիշտ ոչ թե շտկում, դուք հայտնել եք ձեր հանձնաժողովի կարծիքը, ասացիք, որ երբեմն պետությունը, իշխանությունը, այսինքն կառավարությունը և այլն կարող է իրենց դուր գալ, կարող է դուր չգալ, նորից ցիտում եմ, ունեք տեղեկություն, իրենց դուր է եկել ձեր հայտարարությունը ռուսական ալիքների Հայաստանում տեղեկատվական անվտանգության սպառնալիքի մասով։ Շնորհակալ եմ։ Տեսեք, ես չեմ ասել ռուսական ալիքներ, ես ընդհանրապես ռուսական ալիք բարակապակցությունը չեմ օգտագործում, և կներեք իսկապես, քանի որ կես տարի այս քննարկումները շարունակվում են,
da, norit, octagorțime, manipulația nerihamar, vor hanznajova, hakarusakan, dirkoroșumni. Hanznajova, hakarusakan, dirkoroșumni, e gortneuțean, apatsume, inspeșuni, voci mi haka dirkoroșum. Norit sem kirkenum, lezvakan, ef, tekatvakan, anvatangutuna, sankatsat, jergij, hamarume, vatangvat, ef foș, otar herzakovneri kanaka. Շատ ավելի շատ ելնում, քան տեղական, դա աքսիոմ է եւ դրա մասին մենք կարող ենք չխոսել։ Ինչ վերաբերում է պետական կամ իշխանական տեսակետի մասին, այդ տեսակետի մասին ես տեղյակ չենք եւ մենք այդ մասին որևէ խորհրդակցություն, կոնսալտացիաներ կամ մտքերի փոխանակում չենք անցկացրել։ Շնորհակալություն։ Պարոն Ուրիխանյան, ես ուզում եմ ավելացնել, որ որպես հայ-ռուսական խմբի անդամ դուք կարող եք ինձնից այդ ժամանակ, որը թերևս ամիսներ առաջ էր, հետաքրքրվել այս թեմայի շուրջ զարգացումներով եւ ինչեւե չեք հետաքրքրվել, ես ուզում եմ ձեզ եւ մեր հանրությանը տեղեկացնեմ, որ որևիցե խնդիր այդ թեմայի շուրջ Հայաստանի Հանրապետության, Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգների կամ որևիցե այլ երկրի հետ կապված չկա, թեմայի շուրջ, այսպես ասած, այս հարցադրումը եթե ավելի մանրամասը ձեզ հետաքրքրում է, ես ձեզ կհրավիրեմ, հրավիրում եմ հիմա ինձ մոտ ընդմիջման ժամանակ, կարող ենք քննարկել, ես ձեզ կներկայացնեմ բոլոր մանրամասները, թեև արդեն բավականին երկար ժամանակ է անցել,